մեր քաղաքական պրոցեսների համակարգողն եմ։ Կյանքիս ընթացքում ես Ռոբերտ Քոչարյանի հետ չեմ հանդիպել գեթ մեկ անգամ։ Ես ֆիզիկապես չեմ տեսել Ռոբերտ Քոչարյանին մի անգամ։ Առաջին նախագահին տեսել եմ, մեր բոլոր գործիչներին տեսել եմ։ Ռոբերտ Քոչարյանին չեմ տեսել։ Այս 7-8 ալեկոծն ամիսների ընթացքում գեթ մեկ անգամ եւ դրանից առաջ էլ ամբողջ իմ կյանքի ընթացքում դուք որ հասկանաք ինչու են ոչ մի քննարկում, ես ոչ մի շփում առաջ ինչպես էլի նամակով ինչ որ բանով այդպիսի լուրջ հարցերը մեր երկրի այսօրվա կառավարությունը մի հատ երգ ունի։ Այդ երգը որպիսի ինքը իր անկարողությունը, իր տնտեսական թուլությունը, որ տնտեսական գործիչներ չունեն, աղքատության մակարդակի 8 տարվա ընթացքում աղքատությունը, որ չի կարողացել նվազեցնի, երկրում թանկացումները հիմնավորել չկարողանալը բերում է մի բանի, նա ուղղակի ամեն անգամ աշխատում է համակարգի մեջ չթողել նոր գործիչներ։ Նա կռվում է, ամբողջ կյանքում այդ մարդիկ կռվել են նույն գործիչների հետ։